Այներ, նախ շնորհակալ եմ նման հնարավորություն ձեռնելու համար, ես ինքս ներկայացնում եմ նույնպես Երևանի ավականին, Երևանի ավականու մշակույթի կրթության և սոցիալական հարցերի հանձնաժողովի նախագահն եմ, ուզում եմ արձանագրենք մի քանի կարևոր փաստ։ Մանրամասը վերլուծելով օրենսդրական նոր փոփոխությունները, կարող ենք փաստել, որ սա կարելի ասել հեղափոխական քայլ է դեպի ավելի բարձրակարգ ուսումնական պրոցես կազմակերպելու համար և շեշտը դրված է հիմնականում կազմակերպման վրա, որը որ կարծում եմ ամենաէական է ցանկացած ուրեմն գործառույթում, կլինի կրթական, առողջապահական, թե մեկ այլ ոլորտի, ինչու, որովհետև հենվում է մասնագիտական որակների վրա, այսինքն առանձնացվում է ուսումնական մասը վարչատնտեսական մասից։ Այս իմաստով մենք կարծում ենք, որ մենք ունենանք բավականին հաջողված մոդելներ, ունենանք լավ դպրոցներ իրենց կրթական որակով, շատ ավելի բարձր, քան ունենք այսօր, և ինչը նաև մեր նպատակն է։ Իհարկե, կան որոշակի հարցեր, որոնցից մի քանիսը նաև այստեղ շեշտվեցին, մասնավորապես վարչատնտեսական ղեկավարի և ուսումնական մասով տնօրենի աշխատանքային հարաբերությունների կարգավորումներն են, մասնավորապես մենեջմենտի մեջ էական է մենեջմենտի ճկունությունը, այսինքն եթե ընթացքում ուսումնամեթոդական ինչ-ինչ պրոցեսներից կախված կարիք լինի ծախսեր իրականացնել, այս պարագայում կարծես թե վարչատնտեսական ղեկավարն է այս հարցերը լուծում, միջդեռ ուսումնական գծով տնօրենը լավ կլիներ, որ ուրեմն առաջարկեր, ամեն դեպքում այս փոփոխությունները նույնպես կարծում եմ հաշվի կառնեն, այս առաջարկները հաշվի կառնվեն, նույնը վերաբերում է նաև աստիճանակցությանի և տարիֆիկացիոն ցուցակների ուրեմն վերջնական հաստատման այդ գործընթացին, ամեն դեպքում մենք առաջարկներ տվել ենք և այդ առաջարկները ընդունվել են, մնացածը կարծում եմ ենթակարգերով արդեն կկարգավորվեն։ Համփոփելով կարող եմ ասել, որ մենք դրական ենք գնահատում այս փոփոխությունները և այն առաջարկների փաթեթը, որ ստացել ենք տնօրենների կողմից, ինչպես նաև Երևան քաղաքի քաղաքապետարանի կրթության վարչության կողմից, մենք կփոխանցենք ուրեմն ձեզ։ Շնորհակալ եմ։